Բարձս հարգելի հայրենակիցներ, բարև Արմեն Հովանիսյան, բարև Կարեն Սարգսյան, մենք նորից երեքով հավաքվել ենք, ինչ-որ շատ կարևոր բան ունենք քննարկելու, հա, ոնց որ Փաշինյանն այնպես բաներ ասել, որ մարդիկ ուզում են լսել էքսպերտների կարծիքը։ Հիմա ոնց ենք սկսում, Կարենից թե Արմենից? Արմենից։ Լավ։ Անկեղծ ասած, երբ որ իմացա, որ եթերը մտել Փաշինյանը, ես մի անգամից մտա, հետ տարա, որպեսի սկզբից բնականաբար լսեմ, ու մի պակար նույնիսկ թվում է, թե թրծված և տարբեր բաներով անցած և որոշակի գիտելիքներ կուտակված մարդ, ես պիտի ավելի սառը ընդունեի, մի պա ոգևորիչ էր, ես անկեղծ ասած սպասում էի, որ վերջին նախադասությունները վերջանալու է հարփակեից դուրս, մի պա ես բանը, հետո վերջի երկու րոպեն ճիշտ ասած հետ հաճելի արդեն զգացմունք չէր, ինձ միանգամից ես մոռանամ գլոբալ տարաձայնությունները, հա, կառավարության հետ, Փաշինյանի կարկանուժի, կոնկրետ խոսում ենք իր մի ելույթի մասին։ Այդ ելույթում պարոն Փաշինյանը ասում է ճիշտ բաներ, որ Ռուսաստանը դավաճանական քաղաքականություն է վարում, իսկ մենք իրավունք ունենք այդ բառը օգտագործել, որովհետև դաշնակցային պայմանագրեր բազմաթիվ ունենք Ռուսաստանի դաշնության հետ, որ իրենք խաղաղապանները ոչինչ չեն անում, որ իրենք Ադրբեջանին են աջակցում ոչ թե մեզ, ինչը բացարձակ ճշմարտություն է, ուզում են զրկել մեզ ինքնիշխանությունից կամ սահմանափակել ան, և ուզում են օգնել Ադրբեջանին մեր ճշնամիներին, ինչպես ասեմ, ամփոփել իրենց ագրեսիան Արցախից հետո Սյունիքի վրա Արցախը։ Անաց Ռուսաստանի դաշնակցությանը տալու, միանգամից պարզ է, որ սենյակում, ասենք, այդ պարամետրների մեկը կա, ում մասին է, բոլորը հասկացան, այստեղ հարցեր չկա, հիմա հարց է ծագում, ինչ ենք անելու մենք, և ասեց, մենք պետք է պաշտպանենք մենք ինքնիշխանությունը, և այլն, և անպայման ընդունել ենք Ռոմի ստատուտը։ Ինչ ինձ հարց է ծագում, արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացին պատրաստ է Ռոմի, եթե այդ ամեն ինչը կապված է Ռոմի ստատուտի հետ, ասենք ընդունել այդ ստատուտը և կրել այդ բոլոր առհավիրքները, որը ներկայացրեց պարոն Փաշինյանը։ Ես չընկալեցի ուղերձը, որը կապված է նրան, որ Հայաստանի Հանրապետություն երկիրը պարզապես անեացման եզրին է, դրա համար ես որպես վարչապետ, օգտվելով իմ մանդատից, հնարավորությունից, անում եմ սա, և խնդրում եմ մոռանանք ինչ եղել, չի եղել մեր մեջ, պաշտպանենք մեր հայրենիք։ Նույնիսկ Ստալինը 41 թվականի հունիսի 22-ից հետո դիմեց բրատիա ի սյոստրե, թե հիշում ենք, մարտակերը, որը ստոկ էր սարքել 150 են ժամանակ կարծես թե հոգու, միլիոն հոգու, դա իրենց քույրեր և եղբայրներ անվանեց, այսինքն ասելով, որ ինչ եղել է մեր մեջ, եղել է աղբել, այսօր անվանեց քույր եղբայրենք, մենք պետք է միասին այս երկիրը պաշտպանենք։ Ես դա չլսեցի ճիշտ ասած, և ինչպես միշտ ստրուկտուրալ տեսակետից, ռետորաբանության տեսակետից և քաղաքական իմաստի տեսակետից իմ համար թերի ելույթ։ Ճիշտ ասած, ես տեսա տարբեր տեսակի, Կարեն լավ գիտում եմ ասում YouTube փափախչի, տարբեր տեսակի շատ ռուսերն ասում են գրոմկի զագալովկի, ճիշտ ասած փորձում էի ինքս վերլուծել, ինչ եմ ես լսել ու ինչ եմ տեսնում, ինչ են մեկնաբանում, չեք նկատել, որ ինչս YouTube փափախչիները մարդկանց արդեն այն աստիճան են շեղում, որ անձնական հաղորդագրություններով մարդիկ կոնկրետ գրում են Արմենին ու Կարենին հրավիրի շտապ, ես նման հաղորդագրությունները, ես ճիշտ ասած անհարմար էի զգում ձեզ առավոտվանից զանգել այդ թեմայով անհանգստացնել, բայց շտապը ամենագլխավոր բանն էր, էլի մնացած սախ բան էր։ Հիմա լավ, ինչ ասենք մեր հանրությանը, ինչ Կարեն, որպես սոցիոլոգ էլի, ինչ եղավ, ինչ պետք է իմանալ, ինչի պատրաստվել։ Նախ և առաջ և պետք է լրացնեմ Արմենի ասացը, ինձ թվում է խոսքը վերաբերվում է մի շատ կարևոր ուղերձի, որը
այս պահին մենք լավագույն դեպքում, տեսարում, ինձ թվում է տեսել ենք 2/3-ը, որովհետև սա շարունակությունն էր 4 օր առաջվա ելույթի իրականում, հա, ու ոնց որ էլի կիսատ մնաց, ինձ մոտ այդ տպավորությունը կար, որ կիսատ մնար, ես ուղերձ տեսա իրականում, և այդ ուղերձը այն երկրորդ մասից էր, որը քեզ այնքան աչքի զայրացրե, որ դու չես նկատե ոչ մի, որ մեջ ուղերձ կա, որովհետև ճառը ասված էր իրեն հիմնականում այն մարդկանց, ովքեր շատ են սովոր իրան լսել և երբեք իր ճառերը բաց չեն թողնում, այսինքն թարգմանության կարիք չունեն, որտեղ Նիկոլ Փաշինյանի ճառերը, ինչպես հայտնի է, թարգմանության կարիք ունեն, իրանք միշտ պետք է մեկնաբանեն։ Մարատ ինձ ասում է տալկա։ Դե պատկերացի ինձ դու քեզ փոքր ներքևում, ասես բանիկը խոսում։ Հա, ինչեր բանը։ Գիտես ինչ, Մարատ ինձ այսօր ասեց, ասում է դու բան ես, Վսեյա Արմյանսկի տալկաված բան, Ռիչեի Փաշինյանը, որովհետև ես բան եմ անում, անջատում եմ ամեն ինչը, թողում եմ մենակ ցինիկ մասնագետին, որը փորձում է հասկանալ իրականում բովանդակությունը ինչն է, ձևը տեսանք, ճառ, էլի հանգստություն սփռող, ու որքանով որ իր PR թիմը դա գնահատում է, որ այդ ճառի այդ տեսքը հանգստություն է սփռում, իսկ ուղերձը բովանդակությունը հետևալն է, որ այստեղ կա ես որպես, ես մեջ բերում եմ, ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ և դու որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հետո որ ինքը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս պահին ինչ կանի, կգնա կոժանդակի Իրան, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետին, ուղերձը սա էր և ես պնդում եմ, որ ուղերձը բաղկացած էր երկու մասից, ինչ մասին, ոնց որ երկուսի դետել առանձին խոսել եմ այսօր, չէ, ինձ մոտ տպավորություն հա, որ այն թիմերը առնվազն երկու տարբեր թիմ, որոնք աշխատել են այս ուղերձը նախապատրաստելու վրա, իդեպ պետք է ասեմ, որ նախորդ ուղերձից հետո առնվազն ես բազմիցս, ինչքան որ եթե իսկ ցաթարսիպես շատ եմ եթե ունեցա, ասել եմ, որ անթույլատրել է նման իրավիճակում, եթե դուրս գալ չպատրաստված, այսինքն երբ տեքստը գոյություն չունի, այս անգամ չեմ կարող, ասենք լավ բան անում, ասում եմ, լավ բան է սարը, ապրինքը, որովհետև ամեն ինչ նախապատրաստված էր, գրված էր և ինքը դեմոնստրատիվ կերպով կարդում էր հետևաբար, մենք այլևս չունենք զուտ հոգեբանական կամ կենացային տրամաբանությունից բառակապակցությունների ելևէջների հետ գործ, մենք ունենք նախապատրաստված և վերլուծված տեքստի հետ գործ, և այդ տեքստը բաղկացած էր երկու մասից, պայմանականորեն մի մասը, որը երևի թե այն թիմն է, որը իր շրջապատում երևի թե կա, ոնց վստահաբար պետք լինի, չի կարա չլինի նման թիմ, որը ամբողջությամբ փորձում է Հայաստանից Ռուսաստանին դուրս մղել, այնքանով, որքանով որ դա անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության պետականության համար, կան այդպես մարդիկ իր շրջապատում, ովքեր իրոք պետականության համար փորձում են գործանել, և ամենակարևորը, այդ մարդիկ արևմուտքի կողմից ընդունելի մարդիկ են, և արևմուտքի հետ շփում ունեցողների ցուցակը, որ նայեք մոտավորապես կպատկերացնեք, թե ովքեր են, և իր թիմում կան մարդիկ, ում էլի առնվազն երկուսի անունը ես այնքան եմ տվել, որ մարդիկ ինձ տենալուց արդեն փողոցում սկսում են ծիծաղալու, ասել այդ երկուսի անունը տալ, ասել երբ են դրան նստելու, և կոպիտ ասած այդ թիմի ներկայացուցիչները, ովքեր մի հատ ուրիշ փաստաթուղթ են տվել Փաշինյանին, ինքը ուղղակի բռնել է, ինչքանով որ այստեղ է բան երևում, իր աշխատակազմը երևի թե, չգիտեմ, կամ ուր պատրաստել է, փորձել է այս երկուսը բերել իմի, դրա համար երբ որ առաջի թիմի աշխատանքի արդյունքը, անջան, մենք լսեցինք մասնավորապես դու նույնիսկ ինչ-որ չափով ոգևորվեցիր, այնուհետև դու լսեցիր երկրորդ թիմի աշխատանքի արդյունքը ու հասկացար, որ ոնց որ թե չէ, հիմա մեր ամբողջ խնդիրը այն է, որ մենք ունենք ցավոք սրտի մի իրավիճակ, երբ որոշում կայացնելու փոխարեն ման են գալիս կոմպրոմիս, ճակում են, որ որոշում է պետք ընդունել, այո, որոշումների առաջ են կանգնած, այո, այսինքն մեզ ասացին, որ մենք որոշում ենք ուզում կայացնենք, և եթե այս տեսանկյունից նայես, ստացվում է, որ ոնց որ էլի վարչապետը դու ես, վարչապետը դու ես, վարչապետը դու ես լոզունգը աշխատեց, այսինքն դե հիմա ժողովուրդ ջան, ին տեղը որոշում կայացրեք, ասեք անենք, այն նույն լոզունգով, որով որ փորձեցին ընտրել Ավինյանին, էլի լավ է,
որովհետև քարային ասեին, չէ դե, հիմա ուրեմն սենցա գնում ենք Ռուսաստան, չասեցին, արդեն լավա որ նշեցին, որ Ռուսաստանը մեղավոր է, անունը չեն տալիս դեռ, բայց ոնց որ ուժ են բանի ընդունելու ստադիաներն են, հա, էդ ընենց չի էլի որ բանը, ես ուզում եմ մեկ անգամ եւս ասեմ, ստեղել հնչի, որ երևի իրենց մարդիկ է կլսեմ, որ այդ վերադարձի կետը անցած է, տոչկը նիվազվրատ, այդ breaking point-ը մեկ անցել ենք, մենք այլևս չենք կարող վերադառնալ Ռուսաստանի հետ, նույնիսկ այն հարաբերություններին, որոնք մենք ունեին մինչև 44-օրյա պատերազմը եւ պատերազմից հետո, նույնիսկ այդ տիպի սուր հարաբերությունների չենք կարողանա վերադառնալ, մենք վերջացրել ենք։ Հետևաբար միակ ճանապարհը, որը մենք ունենք, ու այդ ճանապարհը միակն է, հա, այս պահին դա միակն է, մենք ամբողջությամբ պետք է ձերբազատվենք Ռուսաստանից, ցանկացած փորձ այդ ճանապարհը անցնել ավելի երկար, այսինքն չէ ռևերանսներով մեռնող Ռուսաստան, բան ոչինչ չի տալու, բացառություններով էլի, այո, բացառությամբ նրա ուղղակի, որ մենք այդ ճանապարհը ավելի դանդաղ կանցնենք, այդ դանդաղությունը ռիսկերը չեն կրճատելու, ռիսկերը ոնց կան, այտենց էլ կան, ոչ մի բան չի փոխվի, ինքը այսօր գիշերը մի հատ էլ եթեր դուրս գա կամ վաղը առավոտյան 11-ին հապկի պայմանագիրը սենց բոլորիս աչքի առաջ պատրի կամ այն բանի պես, հիշու՞մ եք, որն էր, ա, Սլուժեբնե Ռամանը, չէ՞, ոյ կակի մելքի կուսոճկի, ոյ կակի մելքի կուսոճ, ճղրտի, ճմրթի, ցիսախ պայմանագրերը, բաները, բերի Պուտինի նկարը աչքերը ծակի գրիչով, բան, ինչ ուզում ա անի, ինչ տիպի ուզում ա, ինքը ասենք վաղը իրան դրսևորի, նույնիսկ եթե վաղը ընդհակառակ բերի հակառակ ու Պուտինի ճակատը պաչի նկարի, բան, դա ոչինչ չի փոխելու, որոշումները կայացված են եւ ոնց որ արդեն իրենք պլանավորել են, այտենց էլ գնան, որովհետև Ռուսաստանը վերջի 5 օրվա մեջ Հայաստանում շատ քիչ մարդ ուշադրություն դարձրել, կորցրեց Սևծովյան նավատորմը, կորցրեց Սևաստոպոլը որպես Սևծովյան նավատորմի հիմնական բազա, կորցրեց հնարավորություն Ղրիմը օգտագործել որպես, ոնց որ ինձ իրանք էին ասում, չխորտակվող ավիակիր եւ որպես նավատորմի բազա, Ռուսաստանի սակրալ կարմիր գիծը Ղրիմը ռետինով ջնջել են, հիմա կոնկրետ այս պահին կարող է Բուդանովն է ջնջել, բայց վաղը ջնջելու է նաև Զազլուժնին, ու Ռուսաստանի համար սա վերջնական օրհասական կրիտիկական կետ է, այս կրիտիկական կետը քանի որ հասել է, ինքը այլևս Հայաստանի, Ղարաբաղի, ամեն ինչի վրա աշխարում թքած ունի, ինքը ոչինչ էլ չի անելու, ոչ Հայաստանի համար, ոչ Ղարաբաղի, ինքը հիմա էժանով, ոնց որ Արմենն է ասում, վաճառելու է այն ինչ որ կա, հա, որովհետև ասենք դե տրամաբանությունը դրան է տանում, ես էլ Արմենն էլ այդ մտքի հետ համաձայն ենք, որ ինքը վաղուց արդեն վաճառել է համ Հայաստանը, համ Ղարաբաղը, հիմա թուրքերը իրանից ստանում են դա, եթե Փաշինյանը փորձում է ինչ որ կերպ ռուսներին փշի-փշի անի, ախր ռուսից էլ բան կախված չի, հիմա Փաշինյանից ավելի շատ բան է կախված աշխարում, քանց Պուտինից, որովհետև Պուտինի հանդեպ որոշումները կայացված են ու Պուտինն էլ այդ որոշումները կայացրել, սկան բան, դա սոշի պակ, ուրեմն ինչ էի ուզում ասեի, դες արդեն լեզուները խառնել եմ իրար, այսօր այնքան եթեր են գարել, իմջալոց Ալեքսի Սահակյանի եւ Իլիա Կուսայի հետ շատ երկար եթեր են գրել, բավականին երկար ստացվեց, բավականին հայավարի, ինձ թվում է մեր լսարանին շատ դուր կգա, այն մասին, ովքեր ռուսերեն գիտեն, թշնամու լեզվով, բայց բարեկամների համար, ուրեմն ինչ են գրում նաև Կարեն մեր լսարանից, մարդիկ, ովքեր որ տեսել են ուկրաինական փորձը դրոնների օգտագործման կամ դրոններին բանակին մատակարարման համար, ոգևորվել են եւ իրենք ուզում են նույնպես օգտակարելնեն, կարող ենք նրանց ասել, որ քո հետ կապնվեն, միանշանակ, այո, խնդրի չկա, որովհետեւ շատ էին, նո շատ որն է 3 հոգի էին, պետքա կոնտակտները, իմ կոնտակտները դու ունես, եթե իրենք անմիջականորեն քեզ հետ կապի մեջ են, կտաս, թող կապնվեն, ունես չի, որ ասենք ինձ ամեն մի լրագրող էս քաղաքում գիտի, էլ շատ հեշտ է ինձ գտնել, լրագրող չէ, չէ, դե առավել եւս սաղ մեսենջերները սպանած գիտես, եթե պետքա դուր թող կապնվեն ինձ հետ, պրոբլեմ չկա, ամբողջությամբ բան կանենք, կտանենք, կհասցնենք ինչ որ պետքա, ու որ պետքա,
Armen, իսկ հաջողվեց Կարենին որպես սոցիոլոգ մարդկանց ճիշտ տրամադրել, ինչ որ բան ունես ավելացնելու? Սսնաց խնդիր կա։ Իհարկե Կարենի համոզեց լինելը անկասկածա, որ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ կսմեն իր կարծիքը, բայց մի խնդիր կա, որ հիմնական այդ գործառույթը դրված է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ իր ղեկավարի վրա։ Այսինքն Կարեն Սարգսյանը պիտի զբաղվի իր վերլուծական մասնագիտական աշխատանքով, ոչ թե զբաղվի իրենց վատ ձևակերպած մտքերի, իրենց անգործության կամ սխալ գործունեության տարբեր տեղերում հետևանքների վերաբերյալ մարդկանց այսպես ստրեսը հանելու։ Դա իր մասնագիտություն, ինքը հոգեբան չի, պարոն Սարգսյանը, եւ որ մեզնից որևէ մեկը զանգվածային հոգեվերլուծությամբ չի զբաղվում։ Այսօր ես էլ եմ ժամերով ստիպված եղել մարդկանց հետ զրուցել, բացատրել, միաժամանակ խոսալով գրել, հիշերը զանգում էին արտասահմանից եւ այլն։ Այդ վիճակը, ուրեմն, դա ցույց է տալիս, որ մի բան այն չի, չպիտի դա լինի։ Մարդիկ պիտի հստակ իմանան, ինչ է կատարվում, եւ մտածեն, թե իրենց ամեն մարդու առաջ կանգնած բանն է, չէ, կամքի ազատությունն է, ընտրությունն է իրենք իրենց համար։ Բնականաբար ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կընտրի պետությունը ինքնիշխանություն իր բացարձակ մեծամասնությամբ, որտեղ բոլոր նույնիսկ երրորդ հանրապետության նման թերի երկրում ապրելուց դու հասկանում ես, որ քո պետություն ունենալը ուրիշը։ Մենք 1 միլիոնից ավել էմիգրանտ ունեցան, գնացին եւ այլն, իրենք դրանից ցավոք չանցան այս ոչ ճանապարհը իր բոլոր վատ եւ լավ կողմերով, բայց ով որ ապրում է Հայաստանի Հանրապետության մեջ, հստակ պիտի գիտակցի, որ այս երևույթին պետություն, այլ ընտրանք չկա հայկական։ Այլ խնդիրը, որ բնականաբար մենք երեքսել եւ մարդիկ ուզում են ավելի լավ լինի, ավելի լավ կազմակերպված լինի, ավելի անվտանգ լինի, ղեկավարները ավելի խելացի լինեն, քաղաքացիները ավելի օրինահարգ լինեն եւ այլն։ Բայց ես համոզված եմ, որ այդ ինչպես ասում էր, որ անցածա չվերադառնալու կետը, այդ հարցում էլա չվերադառնալու կետը անցած։ Պետություն ունեցող ժողովրդից պետություն խլելը հեշտ չի, նայեք էստոնացիներն ու լատվիացիները, լիտվացիները ուրիշ պատմություն ունեն, մի կում եմ թողում։ Ընդհանրապես պետություն ստեղծել են 29,000-ը, կյանքում չի ունեցել երբեք։ Երբեք չի ունեցել։ 20 տարի ունեցել են պետություն, ու հետո 50 տարի ամեն օր երազել են էլի ունենալ այդ պետությունը, որովհետև արդեն որ մտնում է մարդու ուղեղի մեջ, գիտակցության մեջ, մշակույթի մեջ, թե ինչ է սեփական պետություն ունենալը, նա կամավոր դա չիզի չի երբեք։ Իր նույնիսկ թորը չիզի չի, իր երեխան չիզի չի։ Դրա համար ես համոզված եմ, որ նախ մենք պիտի զբաղվենք մեր գործով, ոչ թե թարգմանությամբ, պարոն Փաշինյանի տեքստերի։ Երկրորդը, ես համոզված եմ, որ ճիշտ ընտրություն կանի հայ քաղաքացի։ Այո, յոկուտ պետականության։ Ամենակարևորը այն պետության մոդելը, որի կողմը մենք երեքսենք հաստատ ու բնակության զգալի մեծամասնություն, ասում է, որ բանի նման, շորի նման կարելի է կառավարությունը փոխել, դա խնդիր չի։ Դուք նոր չի գալիս օրինական ճանապարհով հաջողություն։ Խնդիր չկա դրա մեջ։ Մենք իդեպ ձեր մի բան ավելացնեմ, կներես Սարգսյան ջան, հա պարոն Հովանեսյան, որ չի բանանում, թե որ պարոն Սարգսյանը ասում, ես ասենք տընց բանի մեջ եմ ընկնում։ Այստեղ խնդիրը գիտեք որն է, տեսեք, իմ կարծիքով այս ավականո ընտրությունները, որոնք համընկան այն ժամանակահատվածի հետ, որ այ ես օրինակ մեծ հաճույքով դա կվերլուծեի ու դրա մասին մենք խոսենք, որովհետև առաջին անգամ Հայաստանի Հանրապետության երրորդ հանրապետության եւ ինձ թվում է բոլոր մնացած հանրապետությունների պատմության մեջ իշխող ուժը ունենալով համանդրական մեծամասնություն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում պարտվեց Երևանի ավականու ընտրությունները։ Նույնիսկ հիպոթետիկ, որի մասին դեռ հաստատ կլինի թե չի լինի, միավորումը կոալիցիան Արամ Սարգսյանի հանրապետություն կոսացան, հե՞։ Եկա չի փոխում իրավիճակը։ Չի բավարարում, որպիսի իշխող ուժը ստանա մեծամասնություն ավականիում։ Սա այն է, այն երկիրն է,
որի համար որ մենք պայքարել ենք եւ արել ենք թավշյա ցավոք սրտի ոչ թե շուշա թղթյա հեղափոխություն այսինքն մենք պայքարել ենք նրա համար որպեսի իշխող ուժը հալած յուղի պես չկարողանա անի այն ինչ որ ինքը ուզում է հիմա իրանք վատ դրսևորեցին սխալ տեխնացու ընտրեցին սխալ քարոզարշավարեցին չբավարարեցին Երևանցիների պայմաններին եւ նույնիսկ հնարավոր կոալիցիայի դեպքում Երևանցիները ասին շնորհակալություն տղեք։ Ընենց չի որ ստեսցուն, բայց մի գրաղ եկեք։ Այս կողմը նստեք, ինչով մարդիկ կորոշեն թե ով է բանանում։ Ու չի լինելու, ամենակարևորն է, որ նա այն ինչից վախենում էր իշխանությունը եւ ինչով վախեցնում էր, դա էլ չանցավ։ Այսինքն ոչ մի ռուսամոլ ուժել եւս չի կարողանում հաղթել եւ նույնիսկ այն մոլոր մնացածը չեն հավաքում մեծամասնություն։ Այսինքն Երևանը ցույց տվեց, այն ինչի մասին որ մենք խոսում էինք ուկրաինական պատերազմից հետո անմիջապես ես էի խոսում, ես խոսում էի նրա մասին, որ բոլոր այն ուժերը, որոնք առկա էին Հայաստանի Հանրապետության քաղաքական սպեկտրում, մինչև 22-ի փետրվարի 24-ը, պետք է փաթեթավորվեն եւ գնան արխիվ։ Իդես ես իմ կարծիքին եմ, որ եթե մի քաղաքական ուժ pro-եվրոպական, այլ ճիշտ մի քաղաքական տեխնացու քաղաքապետի տեխնացու, որին ինչ-ինչ պայմաններով ստացվեց, որ նա չմասնակցեց, մատով ցույց տանք, թե ում մասին է խոսքը, եւ երևանցիների ընտրությունների գնացող երևանցիների թիվն էլ շատ կլիներ, եւ հիմա տարբեր տեսակի կոալիցիաների կոմբինացիաներն էլ ավելի հետարքիր կլներ, դե սխալները նրա համար են, որպեսի դրանից դասեր քաղեն, ես ուսամ նրանք այդ դասերը կքաղեն, համենայն դեպս այս են թեմանը, որ կարելի է սրա մասին հաջորդ դասին խոսել, բայց այսօրվա պահով ասեցինք ամեն ինչ, ինչ որ ուզում էինք, որտեղ մարդիկ իրոք անհանգստացած էին։ Մի բան ավելացնեմ, ես ստիպված եմ ավելացնում, որովհետև մի փոքր ոնց որ ստիպված հարցրեցի Telegram-ում փոքր հարցում որ նա հարցրել եմ, ասել եմ, որքանով է անհրաժեշտ, որպեսզի տրամադրությունները հասկանամ։ Ռուսական դեսպանատունը եւս մեկ անգամ բլոկավորենք, ոնց հասկացա, սահմանադրական մեծամասնություն ունենք, Արմ ջան, այնպես որ մոտակա օրերը վաղակամ մյուսը մենք գործ ունենք, աչքիս գնանք մի հատ ռուսական նավին եւս մեկ անգամ ուղարկենք ուր որ պետքա, Սուզանավի հետևից էս անգամ։ Հերքով անենք, պասպարտուի պես, չէ՞, որ սա։ Մի բան կանենք էլի, տենանք լար։ Դե ինչ, ես հենց ես լավ նոտայի վրա մեր հայրենակիցներին ասենք, որ դու ոնց ես ասում։ Չվախեք։ Արմեն։ Գցեք բոլորիս է վերաբերվում։ Անկախություն, անկախ պետություն ունենալը թանկ հաճույքա, մեկ-մեկ պետք է տալ ծաղներ գին, բայց մենք այդ գինը կտանք, մեր երկիրը կպահենք, կվերակագնենք ու մեր իրավունքներն էլ կվերակագնենք։ Շնորհակալություն, դե մենք միևնույնը կապի մեջ ենք, հենց պետք լինի նորից կմիանանք եւ մեր հայրենակիցներին կասենք իրականությունը, ոչ թե այն YouTube փապաղջիների խեղաթուրած իրականությունը, չէ՞։ Հաջողություն։